Արգելի գործընկերներ, ցանկ սրտի ազգային առընչություն, բայց ուր է գնում այս ասիք ու գնացի դուրս եկան, մեկը ասում է ասեք անեք, մեկը ասում է գնում, պատասխան ենք ուզում ձեզ տալ, չէ, միրոպե, Ժորջան, ուրեմն լսեք, մի հատ բան խնդրում եմ արձանագրենք, ավագանու հարգելի անդամներ, ավագանու մեր նիստը, երբ որ մենք այս նիստը վարում ենք, առաջին հերթին մեզ հետևում են երևանցիները, հետևապես ով կմնա, ով կգնա, ձեր ելույթների մեջ դուք կարող եք արտահայտել ձեր դիրքորոշումները, եւ չեմ կարծում, որ պարտադիր ներկա պետքա գտնվեն ավագանու անդամները, իրենք վստահաբար ձեզ կլսեն։